Ձեզ այսօր պետական իշխանության եւ որևէ մարմնից չեն հիշեցնի, որ 1990 թվականին, ընդամենը 36 տարի առաջ, Բաքվի կենտրոնում ադրբեջանցիները ցեղասպանում եւ ջարդում էին հայերին։ Ձեզ դրա մասին չեն ասի, սիրելի հայեր, որովհետեւ ձեր երկիրը զավթել է թուրքն ու ադրբեջանցին իրենց կամակատարի դեմքով։ Իսկ կամակատար Նիկոլն էլ ցեղասպանին ու ահաբեկչին հռչակել կիրթ ու կառուցողական։ Ադրբեջանցիներն այնքան դաժան էին վարվում հայերի հետ, որ ընդամենը մի քանի օրում կարողացան Բաքվի բնակչության գերակշիռ մեծամասնությունը կազմող հայերի հետքն անգամ այդ քաղաքում չթողնել։ Արևմտյան Հայաստանում թուրքերի իրականացրած հայոց ցեղասպանությունից հետո հայերին ջարդում էին Բաքվում։ Ձեզ պարտադրում են մոռանալ այս ամենը, մոռանալ ձեր ինքնությունը, մոռանալ ձեր պատմությունը, մոռանալ ձեր եսը։ Մենք զրկված ենք մեր ողբերգությունները հիշատակելուց, հաղթանակները տոնելուց, այդ հաղթանակները կրկնելուց, քանի դեռ թուրքի ու ադրբեջանցու կամակատարը Երևանի կենտրոնում է։ Իրականությունը շատ դաժան է ու շատ պարզ։ Հայերին ցեղասպանած ու ցեղասպանող թուրքն ու ադրբեջանցուն հպատակեցված, դրանցից վախվորած, մեր զոհված հերոսների ու նահատակված հայրենակիցների հիշատակը գետնով տված իրականություն է այսօրը եւ տարվա մնացած բոլոր օրերը։